ամիս առաջ էր, որ Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Ռուբեն Մանուկյանը գտնվում էր Լոս Անջելեսում, եւ մեր միությունը, այսինքն Ամերիկահայ թատերաերաժշտական միությունը, իր իսկ սրահում կազմակերպեց նրա ցուցահանդեսը, որն ունեցավ բավականին մեծ հաջողություն։ Եվ այդ էր պատճառը, որ միության պրեզիդենտ տեր և տիկին Մարտիրոսյանները, որոնք 29 տարի ղեկավարելով այս միությունը եղել են մշակույթի ակտիվ ջատագովներից և միշտ լավագույն արվեստագետներին հրավիրել են աշխարհի թատերաբեմ, ներկայացրել են, որոշեցին կրկին անգամ հրավիրել վաստակավոր նկարչին Լոս Անջելես, որպեսզի մշակութասեր հասարակությունը մեկ անգամ ևս առիթ ունենա մասնակցելու նրա ցուցահանդեսին և համոզվելու, որ հայրենիքում տիրող ծանր պայմանները չեն կարող ընկճել հայ արվեստագետի ոգին, որ հայրենի հողը դա այն հողն է, որը կենսատու ուժ է տալիս այնտեղ ապրող և ստեղծագործող արվեստագետին և օժտում է համբերության և հարատևության հրաշագործ ոգով, որ զինում է այն մարդկանց, ովքեր դիտում են վեհատեսիլ գագաթները ալեփառ լեռների, ովքեր խմում են հայրենաբուխ գետակների ջուրը և լսում են երգերն ու զրույցները մեր հայրենասուն քաջերի։ Այս անգամ Ամերիկահայ թատերաերաժշտական միությունը որոշեց Ռուբեն Մանուկյանի ցուցահանդեսը կազմակերպել պլաստիկ վիրաբուժության լավագույն մասնագետ դոկտոր Ռաֆիկ Սարգսյանի շատ գեղեցիկ բնակարանի բնակարանամերձ պարտեզում, որի համար ուզում ենք մեր միության անունից, Ամերիկահայ թատերաերաժշտական միության անունից, խորին շնորհակալություն հայտնել դոկտոր Ռաֆիկ Սարգսյանին, որ ինքը լինելով մշակութասեր անձնավորություն, եղել է մշակույթի ակտիվ ջատագովներից և ընդառաջեց մեր խնդրանքը։ Ես մաղթում եմ նրան մեր միության անունից ամենայն բարիք և իր փայփայած երազանքների իրականացում։ Թույլ տվեք մի քանի խոսքով ներկայացնել նկարչին։ Ռուբեն Մանուկյանը իր կայուն, իր հաստատ տեղն ունի հայ ժամանակակից կերպարվեստում։ Նրա նկարները մշտական գրանցում ունեն ոչ միայն Հայաստանի Հանրապետության ցուցահանդեսներում, այլև աշխարհի տարբեր երկրներում՝ Տորոնտոյում, Մոնրեալում, Դենթրոյում, Ադիս Աբեբայում, Բուլղարիայում, Բելգիայում, Բեյրութում, Փարիզում, Լոս Անջելեսում և անշուշտ Խորհրդային Միության համարյա բոլոր քաղաքներում։ Ռուբեն Մանուկյանը ինքնատիպ արվեստագետ է, նա լինելով խիստ ազգային, նաև ժամանակակից արվեստագետ է։ Եվ պետք է նշել անպայման, որ Սուրենյանցից հետո ոչ ոք չանդրադարձավ քրիստոնեական ճարտարապետության գլուխգործոց անէական թեմաներին։ Եվ հակառակ այն բանին, որ մեր պոեզիայում բավական էջեր տրամադրվեցին Բագրատունյաց փառքին, կերպարվեստում անէական թեման մի տեսակ բաց էր թողնված, և այդ բացը լրացրեց վաստակավոր նկարիչ Ռուբեն Մանուկյանը։ Ռուբենի վրձինը բազմազան է՝ նատյուրմորտ, բնապատկեր, կոմպոզիցիա, նա նրբաճաշակ արվեստագետ է և խստապահանջ է իր արվեստի նկատմամբ, ունի կայուն հայացքները կերպարվեստի նկատմամբ։ Ես ուզում եմ մեր միության անունից շնորհավորել Ռուբեն Մանուկյանին և մաղթել նրան, որ կյանքը պարգևի հաջողությունների ժպիտը և մաղթել պատվաբեր նվաճումներ այն մրցարանի մեջ, որին կյանք են ասում։ Հարգելի մշակութասեր հասարակություն, ապագան այսօրվա ծնունդն է։ Մեր բոլորիս պարտականությունն է պահպանել ազգայինը և այն փոխանցել սերնդից սերունդ։ Իսկ այսօր ձեր մասնակցությունը ապացույցն է այն բանի, որ դուք բոլորդ հանդիսանում եք առաքյալները այդ սուրբ պարտականության։ Ես ուզում եմ մեր միության անունից խորին շնորհակալություն հայտնել բոլոր ներկա գտնվողներից և մաղթել բոլորիդ քաջառողջություն և նորանոր հաջողություններ կյանքում։ Իսկ այժմ ես հրավիրում եմ միության անունից բոլորին դիտելու նկարները։ Անշուշտ, առժամբույն գնահատականը մենք ձեզ ենք թողնում, իսկ երեկոյի ընթացքում, ցուցահանդեսի ընթացքում այստեղ ներկա են երկու շնորհալի արվեստագետներ, երգչուհի Անահիտ Ներսիսյանը և շնորհալի երգիչ Գևորգ Հունանյանը։ Կարծում եմ, նրանք իրենց ելույթներով մեզ կհրամցնեն իրենց ելույթները։ Շնորհակալություն։ Եկան շապիկ գույները և այստեղ գործածված գույները գրեթե միևնույնն է։ Կարող եք դիտել նկարները։ Ամեն։ Հարգարժան մշակութասեր հասարակություն, ես կարծում եմ, որ մեր նկարիչը Ռուբեն Մանուկյանը իր խոսքն ունենա ասելու և ուզում եմ սիրով ձայնը տրամադրել նրան։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել պարոն Մարտիրոսյանից, որ ինձ նորից հրավիրեց կնոջս հետ միասին։ Մենք եկանք շատ հեշտությամբ, իհարկե, զարմանալի է, որ շատ հեշտությամբ։ Հետո ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել դոկտոր Ռաֆի Սարգսյանից, որ սիրով համաձայնվեց իր բակը տրամադրել իմ նկարներին և շատ գեղեցիկ է դիտվում։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ, որ եկաք, հարգեցիք ինձ և ինձ շատ լավ եմ զգում ձեր ներկայությամբ։ Շնորհակալություն։ Ես դրա համար մտա։ Ոչ, լավ, այս նույն բանն է, մենք այս ձևի նայում։ Որ հենց նայում եմ, կներեք։ Ուղղակի Հա, հա։ Հա, այդ շատություն կա։ Էն ավելի ճիշտ է։ Գիտեմ, գիտեմ ինչ ես, էն ավելի ճիշտ է, էս ավելի։ Համոզված որ մոմենտիկ։ Հա, դե այդ արդեն, հա։ Հա, կարևորները թողեք ասել։ Գծերը խառը, գծերը խառը, անգամ երբ այս պատկեր ես տեսնում, այ չէ՞։ Սկսում ես Վավին դարձնում է։